ազգային ժողովի մեծարգոն նախագահ պարոն Միրզոյան, պարոն Աշոտ Ղուլյան, հարգարժան ներկաներ, ավելի քան 100 տարի է ժողովուրդը նշում ու խնկարկում է հայոց ցեղասպանության եղերագործության փաստը, որին գումարվեց նաև 30-ամյա վաղեմություն ունեցող Սումգայիթյան և Բաքվի ջարդերը։ Մենք իհարկե անուններ ենք տալիս Սումգայիթի եղերնագործություն, Սումգայիթյան ջարդեր կամ Բաքվի ջարդեր, սակայն բոլորս գիտակցում ենք, որ դա նույն ցեղասպանական քաղաքականության շղթան է, որը սկսվել է 5 թվականից և շարունակվում է մինչ այսօր։ Եթե 2016 թվականին թուրք զինվորը դիրքում սպանում է հայ զինվորին և գլխատում, սա ևս նույն քաղաքականության նույն ձեռագիրն է, և նրանք ապացուցում են, որ նույնիսկ 100 տարի անց չեն մոռացել թուրք Թալյաթի յաթաղանը և նրա ենիչերի զինվորի քաղաքական կուրսը։ Մենք պետք է դա գիտակցենք, և գիտակցում ենք, սակայն գիտակցում ենք նաև այլ մի հզոր ու չար ճշմարտություն։ Աշխարհի գերտերությունները շատ լավ գիտակցելով ինչ է կատարվում հայ ժողովրդի հետ, այնուամենայնիվ քաղաքական գերտերությունների, փոխհարաբերությունների կշիռը ոսկին ու նավթն է։ Եվ հավանաբար մենք չենք մոռացել Չերչիլի հանճարեղ միտքը։ Հայ ժողովրդի ողբերգությունը այն է, որ նրա արյունը շատ ավելի թեթև է, քան նավթի կշիռը։ Եվ սա շատ ծանր փաստ է, որը որ մենք ձեզ հետ փորձում ենք հաղթահարել, սակայն հաղթահարում ենք նաև գիտակցելով, որ կա քաղաքական այլ սկզբունք ևս։ Նույն Չերչիլը հանճարեղ մի միտք էլ է ասել, ասում է, նավթային պետությունները կթու կով են, նրանց չեն կթում, որ թույլ տան բառաչել կամ առավել ևս պոզահարել։ Նրանք ինքնուրույն քաղաքականություն չունեն, նրանք ղեկավարվում են գերտերությունների հզոր քաղաքականությամբ, և մեզ համար իհարկե շատ մեծ դժվարություն է գնալ ու պայքարել այս մեծ պատնեշի դեմ։ Մինչդեռ ես պետք է իմ գոհունակությունը հայտնեմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այն պատգամավորներին, որոնք օրն ի բուն դրսում պայքարում են, փորձում են աշխարհին ներկայացնել հայոց հարցի այն փոքրիկ հատվածը, որ մենք անվանել ենք Արցախյան հիմնախնդիր։ Եվ Արցախյան հիմնախնդիրը իր բնույթով, որը հակադրվել է և դրվել է սեղանին, լուծում չի ստանում նորից այդ նույն քաղաքական փոխհարաբերությունների արդյունքում։ Եվ այսօր մենք ավելի քան մեկ շաբաթ է ֆիքսում ենք, շեշտում ենք այն բոլոր դաշանությունները, վայրագությունները, որոնք կատարվել են և Բաքվում, և Սումգայիթում, և այնքան դաշանություններ, որ ես չեմ փորձի ներկայացնել, որովհետև ես ժամանակակիցն եմ այդ իրավիճակների, Արցախյան հիմնախնդրի բարձրացման ակունքներում կանգնած մարդ, սակայն Բաքվում և Սումգայիթում իրոք եղել է այնպիսի մի իրողություն, որ ինչքան էլ մենք փորձենք մեկ լսումների ընթացքում ներկայացնել, դա շատ քիչ կլինի։ Շեքսպիրյան հայտնի հանճարեղ մտքով դժողքը դատարկվել էր և բոլոր հրեշները հավաքվել էին Ադրբեջան, իրականացրել էին և Սումգայիթը, և Բաքուն, և Մարաղան, նրանց միայն չհաջողվեց այդ նույն ձեռագիրը իրականացնել Կիրովաբադում։ Եվ դատապարտելով այս հանգամանքը, մենք ամենամյա մեր գործունեության մեջ, ամենօրյա մեր գործունեության մեջ պետք է գիտակցենք հետևյալը. Սուքը հավերժ է, եթե չկա պայքար, և այդ իրողության դեմ միակ ճանապարհը դա մեր պայքարն է,
մեր, ինչպես պարոն Միքայելյանը նշեց, մեր համախմբված գործունեությունը։ Եվ ես եթե փոքրինչ էքսկուրս կատարեմ որպես հոգեբանի նաև, հաճախ են հարցնում, թե որն էր արցախյան պատերազմի և հաղթանակի ֆենոմենը։ Ես միշտ շեշտում եմ, որ Սումգայիթում և Բաքվում կատարված ջարդերը, որոնք մեր էթնոսի համար համարվեց որպես նպաստող գործոն, որպես մենք համախմբվենք, համախմբվեցինք և մեր ոգին հաղթանակեց։ Եվ իզուր չէ, որ մենք ամեն անգամ ասում ենք, որ արցախյան գոյամարտում հաղթանակել է ոչ թե թնդանոթը, այլ մեր ոգին, որովհետև մեր ոգով մենք պետք է ապացուցեինք, որ մենք ցեղասպանվող ազգ չենք այլևս։ Եվ կարծում եմ, ես կիսում եմ բոլորիդ կարծիքը, որ ազգային արժեհամակարգում այդքան էլ հաճելի երևույթ չէ, որ մենք անընդհատ պետք է պահանջենք, որ ցեղասպանություն է տեղի ունեցել մեզ համար։ Դա այդքան էլ հաճելի երևույթ չէ, բայց իրողությունը այն է, որ մեծ Թուրանի գաղափարախոսությունը գործում է և այն գործում է մինչ այսօր։ Եվ քանի որ բավականին կարճ է ելույթի ժամանակը, ես ուզում եմ ավելացնել հետևյալը, որ Հայաստան աշխարը և ոչ հայությունը չի կարող հաշտվել ցեղասպանական այս քաղաքականության հետ, որովհետև Հայաստանի տարածքից մեծ գոյություն ունի Տերզորի անապատը, որտեղ անթաղ դիակների ոգիները դեռևս սավառնում են երկնքում և մեզնից ապրողներից պահանջում են հատուցում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։